Pari Erego, Sireli Aernagirsner, Ankam Yeves, Kamianang Tezi, Beratarta Esaida Krov, Vorun Nabadagne, Octagar la Laiastani, Janshnal Hayastana Moden, E Maskazmel, Hayastani, Dendesagan, Mishagutain, Ngerain Kagan Zarkatsman. Uremen, Adora Marev, Ait Gisht Ait Nabadagove, vor Ait Drakir Gocvi Beratart, vorbesi, vorove de Mer nertruma tursen, shat kich artun Kırnadal. Kırnadal sagain adiga bidi iskabes mer masaktsuna irabashkerbov hayreni hogi vra bidi chella. Ambes vor miak sevayne vor menk veratarnak Hayastan, maskaz menk vor de verchin 20 darineru entatskin ait Հայաստանը դեղքայլի մեջ եղած է, շատ բան գործընծած ենք, մի 6 միլիոն մարդ դուրս եկած է, եւ անոր հետևանքով Ղարաբաղյան հարցը դագավին լուծված չէ եւ շատ կասկածելի արդյունքներ կգտնադալ, նկատիվ որ Հայաստանը կդգարանա, բանակը անորոշ ներքին ուրեմն սպանություններ կան եւ այլն. Dândesagan iravijag șad de gar, joaurti iravijag în avant, e voște mezarus neru, e mafios neru. Am văzut vor, ai stăra chire barza ves, men cuzen giraga în tunerățul stal, saga în cuzen cluzum nerdal, e miag luzum himnagan, anigae vor menk veratarna ca asta, menk zora havakibet cu tuning, Եվ մենք վերատարձի գամավորներու պետք ու ունինք։ Ուրեմն այս ծրագիրով այսօր ուզեմ կոնկրետ ծրագիրը ցեզի ներգրավել, եւ այն է որ այս սպյուրքի մեր գազմագերբությունները գուսակցությունները մարավանդ ամիսը մեկ անգամ զորահավաք գազմագերբեն, ուրեմն հավաքեն մեր երդասարդ կամ մասնակետ դրակը եւ աղջիկները Եվ անուները առնեն, եւ ինչու՞ չէ Հայաստանի հյուբադոսը կամ տեսպանը ունենա իր ներգրավիչը, եւ իսկական զորահավաքը լա, որովհետեւ մենք Հայաստանը ամեն ձևով շրջապատված է թշնամիներու կողմէ, թշնամիներ, որոնք բնակչությունը ամեն օր գավելնա, մինչ Հայաստանի բնակչությունը ամեն օր գբաքսի, եւ մենք ինչ կնենք այդ ուղությամբ, Հայաստանի իշխանությունները ինչ կնեն, սպյուրքը ինչ կնե, ամբես որ ես արդյունքին գնայիմ։ Մենք ընդհանրապես մեր որոշումները կարենք, հիմնված է ոչ թե իբրև արդյունքին նայելով, այլ որովհետև լավ գզկանք։ Այդ զգացական մոտեցումն է, որ մեզի դժբախտաբար ուրեմն ոչ ռեալիստ մոտեցում է, Եվ հետևաբար, անոր համար է, որ մենք դեղքայլի մեջ ենք։ Մենք սիրենք արդակին երևույթներու, սենք կամ ղեկավարներու հետ նստիլ, խոսիլ եւ զրուցել, սակայն մենք բիլինայինք, թե այդ իշխանությունը ինչ արդյունք տված է վերջին 20 տարիներու ընթացքին, եւ մենք ինչ ըրազենք իբրև կորս։ Մենք շատ թերթեր ունենք այստեղ, շատ ուրեմն տելևիզիոնի ծրագիրներ ունենք, բայց կոնկրետ ինչ կնենք, արդյունքը ինչ է, ուրեմն արդյունքին վրա է, որ պիտի հիմնվինք մեր քաղաքականությունը, մեր ազգային մոտեցումները եւ քաղաքվարախոսությունը։ Այսօր ունենք մի քանի դեսայարիզներ, որ ցույց պիտի դամ, նաեւ ուզեմ հայտարարել, որ երեք ուրեմն իմ սիրելի ընկեր Ռոջ Ջորջ Ապելյանի մահվան երրորդ տարելիցներ, Անցումը, որուն մեջ հայրենասիրությունը եւ ազգային քաղաքապարախոսությունը այնքան խորը իր միտքին եւ հոգին մեջն էր, եւ ան իր հերադեսիլի ծրագիրով 10 դարի կամ 12 դարի երեկնյա կրճով ծրագիրով մեզ գտաներ ուրիշ աշխարհ, մեզ գտաներ շատ ավելի բարձր մագարտակի, Եվ մեզ իր խոսքերով կգաբեր մեր ազգին, մեր ժողովրդին, մեր հայրենիքին։ Ուրեմն ունիմ մի քանի ռոբեանոց դեսայարիզմը հիշենք իրեն,
Իսկ այդ կետ կպիտի ցույց տանք իսկական Հայաստանի հիմնական հարցերու մասին ուրեմն մի քանի դեսահարիցներ, սակայն այդ բոլորին մեջ են նախ և առաջ կուզեմ թեզի ներկայացնել անգամ միևս իմ սիրելի ընկերոջս Արա Մանուկյանին, որ ուրեմն ապրած է Ղարաբաղ մոտ 10 տարի, ակտիվիստ մն է, որ չի դադամսիր իրականությունը ասել է լա ադիգա լավ, լա ադիգա վատ, և ուրեմն Արան պիտի խոսի այսօր թե ինչ պետք է, ինչ ձևով պետք է մոտենանք մեր հարցերուն, արդյոք մեր դժվարությունները, մեր իրականությունները, մեր ցախողությունները պետք է հանդեսենք, և թե արդյոք իրականությունը ասելով և իրականության համար պայքարելով մենք Հայաստանի կվնասենք կամ օգտակար կլինենք, ուրեմն գուզեմ, որ ինքը նախևառաջ ինքը իր կարծիքները ամփոփ կերպով ներկայացնի, և ապա գանցնենք դեսահարիցներու շարքին, և ապա նորեն շարունակենք, և հետո անշուշտ ձեր կարծիքները կառնենք։ Ուրեմն Արա, այսօրվա մեր հանդիպումին մենք ուրեմն մեկ շաբաթ է նյութ մնե, որ կզեզենք, թե ինտերնետով, թե անձնական հարաբերություններով, ինչի մասին ուզես խոսիլ այսօր։ Առաջին ուզեմ քեզ շնորհակալություն ասեմ, որ այսօր հրավիրեցիր ինձ ձեր ծրագիրին, և ինձ համար այսօր շատ կարևոր օր է, որտեվ ես շատ կսիրեի Ջորջ Ափելյանին, և չեմ ասել, որ մոռացել եմ, որ այսօր իր երրորդ տարին է, բայց շաբաթապար ասած վերջին շաբաթները շատ զբաղված ենք, լավ է, որ հիշեցիր իրեն, որտեվ շատ լավ մարդ էր, ազնիվ մարդ էր, և մտահոգված էր մեր ընդհանուր վիճակի մասին, հայոցյունի վիճակին։ Անցնենք հիմա այս խնդիրը, որ կա, որ ասած վերջինս բացվեցավ, մեկ հատ մարդ կա, որ Կիպրոսի մեջ գտնվի, և իր անունը Բենոն Սևանն է, ժամանակին ՄԱԳ-ին աշխատում էր, և ինքը պատրաստեց մեկ հատ նյութ, որ իր կարծիքները բաժանեց ընդհանուր հայությունի հետ, անգլերեն լեզվով գրված, ինչ որ ես տեսել եմ, և ինքը մտահոգված է Հայաստանի մասին և ընդհանուր երկիրի վիճակի մասին, բայց նույն ժամանակին ինքը մտահոգված է, որ մեր խնդիրները ներկայացնել, ինչպես որ մենք ներկայացնենք, և մենք ամդրոգված ենք իհարկե, սխալ է, և մենք պետք է ավելի շուտ նայենք positive կամ լավ բաներու մասին խոսենք, ոչ թե վատ բաներու մասին, և ճշմարտաբար այնպես ներկայացուց այդ նյութը, որ իր կարծիքները, որ ինքը հակագոմն է Լևոնականներից կամ Լևոնից, և գոմն է այսօրվա կառավարությունին, որ Հայաստանի իրենց կոնտրոլի դակն է։ Այն պատճառով ես մի քիչ, չեմ ասել չխայնացա, սկիզբ են, որ ես տեսեր եմ ատնութը, ես անդարբեր էի մի քիչ, որտև տեսա, որ աս ապուշություն է իր ասացները, իսկապես չի համապատասխաներ նորմալից իմ կարծիքներից, և չուզեցի փանանել, ավելի շուտ մի կողմից ցրեցի, հետո մտածեցի, որ չէ, գիտես, եթե մարդ կա, որ տեղյակ չէ Հայաստանի վիճակին այսօր, պետք է իմանա վիճակը, և պետք է հասկնա, որ կարևոր է, որ մենք խոսենք այն խնդիրներու մասին, որտեվ եթե չխոսենք այն խնդիրներու մասին, այն խնդիրները կշարունակեն, և մեր վնասները կշատանան, այն պատճառով այդ բալանսը չկար, բայց ինքը իր մտահոգությունը այն է, որ շատ կտեսնա վատ լուրեր, փոխանակ լավ լուրեր Հայաստանի մասին, այնպես, այն նյութը, և պատասխանը, որ տվեցի, բավականից մեծ աղմուկ տեսավ, թերթերու մեջը դպեր է, եթե մարդկա, որ կցանգանա այն նյութը կարդալ, այսօրվա հայկանը կարծեմ, չեմ, մի հատ թերթ կար, որ դպեր է նոր Հայաստանի մեջ, բայց չեմ հիշում որն է, եթե մեր սայթը մտնես, իմ սայթը thetruthmustbetold.com,
կարող ես գտնել լատամփոշնութեր այնտեղ պլուս անգեզադ ֆրանսայի մեջը ֆրանսայի մամուննալ դպերը եւ ոնց որ discussion group կա ֆրանսերենով է այս նյութի մասին որ բավականից հետաքրքիր է այնպես այո ուրեմն իմ ծրագիրը վերադարձ անշուշտ ես լալով ուրեմն engineer մա ինձ համար եւ Հայաստանի մեջ դարբեր ծրագիրներով մեջ աշխատած եմ ամենասավ որ ինձ համար իսկապես մեծ հաջույք է որ Հայաստանի հողի վրա լամ աշխատիմ իսկ եթե դուրս եմ ամեն ձևով օգտակար լամ սակայն իրականությունները իմանալով եւ այն վատ եւ բարեփոխելով այն դժվարությունները, այն ցախողությունները եւ ոչ թե նայել եւ ոչինչ ասել եւ ընդհակառակը ծափահարել այն պատասխանատուներուն, որոնք կշարունակեն ներգա իրենց ազատ անգախ Հայաստան ազատ անգախ է, ես կարծեմ, որ իրենք է, որ ազատ անգախ են, այդ մի քանի 2-3 արհարյուրը, իսկ ժողովուրդը գեղեկված է, եւ ասիկա դեմոկրատի ժողովրդավարության հետ երբեք կապ չունի, Հայաստանը ժողովրդավար երկիր չէ, ընդհակառակը, եւ այս իրականությունները շատ բարձ են, բայց ադիկա չի նշանակել, որ մենք օգտագործիչ չլանք, եւ երբ որ նայենք թե իշխանությունները վերջին 20 տարիներու ընթացքին ինչ ուրած են Հայաստանի օգտագործելու սպիրկ հայերենի հարաբերությունները ստեղծելու կոնկրետ ժողովրդի ծրագիրներու վրա աշխատել, ուրեմն սահմանամերձ գյուղերու մեջ գետրոններ ունենալ եւ այլն եւ այլն ես ենք որ մենք շատ խոսինք հայրենասիրության լոզունգներով սակայն իրականության մեջ իբրև կորց իբրև ժամանակ շատ քիչ դրազենք բացառությունները մեծավես հարկելի են եւ ինչպես գիտեք Կրկրկորյանը շատ մեծ աշխատանք դարավ Հայաստանի մեջ նյութական եւ ամեն ձևով եւ Լինսի հիմնարկը եւ Հարութ Սասունյան եւ ուրիշներ մեծ ներդրումներ ունին սակայն վերջին մի քանի ամիս առաջ ինչպես գիտեք Կրկրկորյանը լուծեց Լինսի հիմնարկը եւ 200 միլիոն դոլարը դվավ UCLA համալսարանին ես հաշիվ արի 200 միլիոն դոլար եթե ամեն մեկ անց 2000 դոլարով Հայաստան գրնայեր տալ ուրեմն 100,000 մարդ գրնար Հայաստան ուղարկել ծրի ուրեմն այսինքն գտեսնեք որ մենք մեր գաբը պետք է զորացնենք մեր հայրենիքի հետ եւ որովհետեւ վերջի վերջո պետք է նկատի ունենալով իր թիրքը ուրիշ ձև չունինք հիմա ես գուզեմ ցույց տալ դեսայերներու շարքը առաջինը վիդելա Ջորջ Ապելյանի ելույթը մոտ 3-4 տարի առաջ եւ գտեսնեք թե Որչապ հմուտ կերպով իրականությունը դեսած է նախքան այս նախքան ընդրությունները, նախքան Սերսաքսյանի ընդրությունը եւ անոր հետևանքները։ Իսկ մյուս դեսարիզները ցույց տա թե իսկապես ինչ կգադարվի ադիգա լապանագի մեջ, ադիգա լա աղքատության իրավիճակը, ադիգա լա դարբեր աղանդներու մուտքը Հայաստանի մեջ եւ ասոնք շատ կարևոր հարցեր են եւ ոչ թե մագերեսային հարցեր են ինչպես բարոն Բերոն Սևանը գարաչարգե որ մենք եթե այս իրականությունները ասենք Հայաստանի զարգացման հագարակ աշխատենք գրեսեք ինչպես բանգլա այսինքն մենք մեր պերաները պիտի կոցենք եւ դիկտատորան պետք է շարունակվի շատ բարձ ուրեմն անցինք այդ դեսայերներու շարքին եւ գմիանանք ծեզի 13 րոպե հետ շնորհակալություն Բարի երեկո, սիրելի հարազատներ, եղեկնակրծով, գիրկերու աշխարհին հետ այդակրով, կմիանամ ձեզի այս երեկո։
Calic dari, iergu azarută tăvagană, hai aschin amar, hai astan așhar, e văspirc. Văgeragan, darimă la lu amen, nahatri al nerăuni. Negadi un enalov, vor pedervar da astinin, hai astani nahakaagan, îndruțiun neră de ribili un enan. Iev, Hachort, Nahaka, Vajragan, Ter, Bidikara, Hayastan, Makra Korzelu, Yev, Arzahi, Himnaharz, Orinagan, Vijagi Perelu Hamar. Yevinchuche, Himagarnatarvil, Javahi Harzi Inknavar Lalu Vratsagan Gazmin Mech. Baizamene Himnagana Hayastani Kyuratsiutian Jorovurti Dandesagan Parelavman Harzne Yev Arzahi Vershnagan Iravijaga Voroșelu dari biri la calic dari iergu azarută tăvagan. Yes, polor ain harțul nerun, vor inzig harță vin, vor vorug omnagițes, arac argvoh, tehnațul nerun, hairenagițner, anceabaden hairenichi mecem abrir, Ես պարոյական իրավունք չունիմ ոչ մեգուն, ոչ հագարակ, ոչ թիգուն կանգնելու նահակահական ընդրություններու կծով։ Բայց հստակ որոշում ունիմ Թալանչիաբեց Սեր Սարկիսյանի նկատմամբ, որ քանիցը սարդահատված եմ և Vai mezi, iar forse Sarkisiana, haia stani na hakahgala. Mian așa. Պաշտոնական տվյալներով միայն անցյալ տարի Հայաստանից մեկնել եւ չի վերադարձել 30 000 մարդ։ Այս թվերը ժողովրդագիր Ռուբեն Եգանյանին հիմք են տալիս ահազանգել արտագաղթի սպառնացող վտանգի ծավալների մասին։ Ըստ նրա, պաշտոնական տվյալները դրանով հանդերձ չեն խոսում արտագաղթի իրական պատկերի մասին։ Յուրաքանչյուր 100-ից մեկը մի տարվա ընթացքում մեկնել եւ չի վերադարձել։ Մեր դեպքում դա ցաներ խնդիր է, որը իսկապես կարող է մեր ուրեմն ռազմավարական նշանակության վրա էական անդրադարձում ունենալ։ Արտագաղթի հիմնական պատճառն ըստ Ռուբեն Եգանյանի Հայաստանի սոցիալ-տնտեսական վիճակն է, մասնավորապես աշխատանքի բացակայությունը։ Միաժամանակ նա արտագաղթը չի պայմանավորում միայն նյութական գործոնով։ Բարոյահոգեբանական մթնոլորտը, որ ձևավորվել է երկրում, Ռուբեն Եգանյանը հիշեցրեց, որ եթե 90-ականներին հիմնականում արտագաղթում էին մայրաքաղաքի բնակչության միջին խավը, այսօր արդեն դատարկվում են մարզերը։ Եվ ասեմ ձեզ, որ դա կարող է այդ միտումը անգամ ուժեղանալ, որովհետև ընթացքի մեջ արդեն գյուղատնտեսական հողերի վերաբաշխման, խոշորացման գործընթացը։ Ժողովրդագիրն արձանագրում է, որ արտագաղթը կանխելու մասին հայտարարություններից բացի իշխանությունները որևէ գործնական քայլ չեն ձեռնարկում, իսկ մինչ նրանք կոնկրետ քայլեր կձեռնարկեն, երկրից հեռանալու մասին մտածողների թիվն ավելանում է։ Իմ կարծիքով դե կոնե մի 50%-ը կոնե մի անգամ մտքով անցել է լեկել իր հայրենիքը։ Չէ, ես մի 30 տարի արդեն դրսում եմ ապրում։ Գնորը մեկել մի քանի օրից էլի ուզում եմ գնամ։ Արդեն ուշը։ Եթե երկիրը դժվար է, ապրելը դժվար է մեզ մոտ, մեղավորը մենք ենք, ոչ մեկը մեղավոր չի։ Նելի Լազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արամ Մնացականյան, ԱԻՓ։ Եթե այսօր մեր երկրում տնտեսական անկումը որոշ չափով հաջողվել է կանխել, ապա սոցիալական վիճակը շարունակում է վատանալ, եւ բնակչության մեծ մասն ապրում է աղքատության շեմից ցածր մակարդակում։ Այսօր աղքատության դեմ պայքարի միջազգային օրը ահազանգում են մասնագետները։ Այս տարի մենք ունենալու ենք 3-րդ հազարամյակի ընթացքում ամենաբարձր արտակաղթը, ունենալու ենք, ասենք, ծնունդների թվի նվազում։
Տնտեսագետը ցավով մեջբերեց այն պաշտոնական տվյալները, համաձայն որի մեր պետությունը հարուստների և աղքատների բևեռացվածությամբ ամենավատ ցուցանիշ ունեցող երկրներից է։ Ցավալի է նաև այն, որ Հայաստանը եվրոպական երկրներին գերազանցում է շքեղ մեքենաների թվով, մինչդեռ մեր երկրում այսօր շատերն իրենց օրվա սնունդը հայթայթում են աղբամաններից։ Հարուստները մեզանում արկեր չեն վճարում, կամ հարկային համակարգը այդ աստիճան արդար չի, որ լրացիչ եկամուտները այսպես հավաքագրի բյուջե և դահուղի սոցիալական քաղաքականության։ Երկրում տիրող աղքատության ցուցանիշների վերաբերյալ իրենց բացատրություններն ունեն նաև մեր համակաղաքացիները։ Մեզ մոտ արդեն չկա ցածր, միջին և բարձր, մեզ մոտ կա բարձր և ցածր։ Թե ինչ է անում կառավարությունը, իրենք ավելի լավ գիտեն, դա արկա է մեր ժողովրդի իրավիճակին նայելուց, բայց պետք է աշխատանքը տեղեր բացի ժողովրդի համար։ Մեզ մաս աշխատանք չունի։ Մյուսները բացատրում են շատ ցածր։ Կառուցիան պետք է պակասի անպայման, թող սկսեն դրանից։ Լուսինե Դեմիրճյան, Արամ Մնացականյան, ԱԻՊՎ։ Աշխարհում չկա բանակ, որտեղ չլինեն արտակարգ պատահարներ, այդ թվում սպանություններ, ինքնասպանություններ եւ այլ ցավալի դեպքեր։ Սակայն բանակներից միայն մեկն է մերը, եւ այդ մեկ բանակում գրանցվող պատահարների թիվը եւ բնույթը հասարակությանը չեն կարող անտարբեր թողնել։ Ամեն սպանություն իր հետ բերում է բողոքի ալիք, զոհերի ծնողներին, հարազատներին միանում են իրավապաշտպաններ, հասարակական նախաձեռնող խմբեր։ Ըստ փորձագետների, այս ամենը բացասական մթնոլորտ է ձևավորում բանակի շուրջ, ինչը չի կարող ուրախալի լինել հրադադարի ռեժիմում գտնվող երկրի համար։ Վերջին տարիների ամենամեծ հասարակական Ոքի ալիքը բարձրացավ 2010 թվականի հուլիսի 28-ից հետո, երբ զինված ուժերի զորամասերից մեկում մարտական հերթապահության կանոնների կոպիտ խախտման հետևանքով ծագած միջադեպի պատճառով 21-ամյա ժամկետային մի զինծառայող իրեն ամրակցված զենքից գնդակահարեց 5 հոգու՝ 1 լեյտենանտի, 1 սերժանտի և 3 ժամկետային զինծառայողի, այնուհետև ինքնասպան եղավ։ Այս տարվա ընթացքում ըստ իրավապաշտպանների խաղաղ պայմաններում բռնի մահով կյանքից հեռացած զինծառայողների թիվն արդեն 30 է։ Վերջին 3 դեպքերը տարբեր զորամասերում 3 մահ, ընդամենը 5 օրում սկիզբ դրեց արդեն վաղուց հասունացող դժգոհության նորալիքի։ Պաշտոնական վիճակագրության համաձայն 2007 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերում տարբեր պատճառներով մահացել է 228 զինծառայող, և միայն 32 մահն է եղել հրադադարի ռեժիմի խախտման հետևանքով։ Ի պաշտպանություն հայ առաքելական եկեղեցու այսօր շուրջ 300 քաղաքացիներ բողոքի երթով շարժվեցին դեպի Սերժ Սարգսյանի նստավայր, իսկ մինչ այդ ազգային ժողովում 3500 ստորագրությամբ իրենց պահանջը փոխանցեցին ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանին։ Բողոքի ակցիայի մասնակիցները և Սերժ Սարգսյանից և Հովիկ Աբրահամյանից հստակ դիրքորոշում են պահանջում Հայաստանում օրորի ավելացող կրոնական կազմակերպությունների նկատմամբ, մասնավորապես կոչանելով սահմանափակել Եհովայի վկաներ կազմակերպության արտոնությունները Հայաստանի Հանրապետության խաղճի ազատության և կրոնական կազմակերպությունների մասին օրենքում։ Համջանք ունենք, որ քսորին կատկումի հոգևորության մասին, որովհետև նման օրենք գոյություն չունի։ Միշտ մենք ընդդեմ ունենք ազգի կրոնի ազատության, խղճի ազատության, սակայն դրանք ոչ միտեղ նշվաշի հոգևորության մասին, եւ եթե լինի հոգևորությունը, արդեն նաղանների գործունեությունը այդ առումով կոնեք համապատասխան մարդկանց չեն կապում։ Կարծում եմ, որ պիտի որ արձագանքեն, որովհետև մարդիկ, ովքեր երաշխավոր են այսօր մեր ազատության և մեր իրավունքների համար, նրանք էլ ևս կարծում են, որ տեսնում են այն վտանգը, որ այսօր առկա է։ Այսօրվա բողոքի երթի պատճառը վերջերս Եհովայի վկաներ աղանդի հետևորդներից երկուսի և Սուրբ Երրորդություն եկեղեցու Հովիվ Տեր Եսայի քահանա Արթենյանի միջև տեղի ունեցած բախումն է, որի արդյունքում առաքելական եկեղեցու հոգևորականի նկատմամբ բռնություն է գործադրվել։ Երթի մասնակիցները նաև թռուցիկներ բաժանեցին անցորդներին աղանդների վտանգի և հոգևոր թակարդներից զգուշանալու մասին։ Ըստ նրանց, այսօր Հայաստանում գործում է շուրջ 20 աղանդական կազմակերպություններ։ Ի դեպ, այսօր ակցիային ներմիացել նաև լսողության հետ կապված խնդիրներ ունեցող մի խումբ քաղաքացիներ։ Նելի Լազարյան, ԱԻՊՎ։ Հաշվի առնելով, որ մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը զրպարտության և վիրավորանքի վերաբերյալ քաղաքացիական օրենսգրքի դրույթների հակասահմանադրականության խնդրով դիմել է սահմանադրական դատարան, հայաստանյան 8 թերթերի խմբագիրներ այսօր հայտարարություն են տարածել, կոչանելով սահմանադրական դատարանին մինչև վերջնական որոշման կայացումը միջոցներ գործադրել քաղաքացիական օրենսգրքի վիճարկվող հոդվածի գործնական կիրառումը կասեցնելու նպատակով։ Խմբագիրները հոդվածի դրույթները և դրանց դատական կիրառումը համարում են հակասահմանադրական, համանադրական ընդգծելով, որ դրա հեռահար նպատակը Հայաստանի քաղաքացիներին տեղեկատվական տպագիր այլընտրանքներից զրկելն է։ Ոմբուդսմենը իր հայտարարության մեջ ասում է, որ իր հեղինակած կամ նախաձեռնած օրենսդրական փոփոխությունը որոշակի ձևախեղումների է ենթարկվել ազգային ժողովում, և եթե իր նախաձեռնությունը ընդունվեր, նման վտանգ չէր ստեղծվի։ Գնահատականի հարցը, իմ գնահատականը մի փոքր այլ
կարող է լինել, որ եթե դու չգիտես վերջնական արդյունքը քո նախաձեռնությամբ, ավելի լավ է ակտիվություն չցուցաբերես։ Ես հակված եմ ուղղակի իրերին իրատեսորեն նայել և տեսնենք ինչպեսին կլինի սահմանադրական դատարանի վճիռը։ Հայտարարությունը ստորագրած բոլոր 8 տպագիր պարբերականների դեմ վիճարկվող հոտվածով դատական գործեր են հարուցվել։ Օրինակ Երկիր Թերթի դեմ հայցեր ներկայացրել ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Տիգրան Արզականդյանը, դատարանը հայցը բավարարեց մասնակի, գտնելով, որ վիճահարույց հոտվածում օգտագործված որակումներից միայն լակոտ բառն է վիրավորական։ Դատարանը վճռեց հոգուտ Տիգրան Արզականդյանի թերթից բռնագանձել 288,000 դրամ։ Դատելով դեպքերի ընթացքից, երբ դատարանը բավարարում է տարբեր ֆինանսական և ոչ ֆինանսական քաղաքական ոլիգարխների հայցերը ցանկացային տպագիր մամուլի դեմ, իսկապես վտանգ է ստեղծվում, որ մի օր մենք կարող ենք ունենալ իրավիճակ, և շատ մոտ ապագայում այդ իրավիճակը ունենալ, երբ տպագիր մամուլի միջոցները չկարողանալով կատարել դատարանի վճիռները, այսինքն փոխհատուցել որպես պատվի արշանապատվության վերականգնման միջոց բավականին մեծ գումարներ կարող են ուղղակի փակվել։ Հայտարարությունը ստորագրած խմբագիրները նշում են, թե 2010 թվականին քաղաքացիական օրենսգրքում կատարված փոփոխությունները, որոնց հայտարարված նպատակը զրպարտություն և վիրավորանք հասկացությունների ապաքրեականացումն էր, վերենացվել խոսքի ազատության, տեղեկություններ փնտրելու, ստանալու և տարածելու սահմանադրական նորմերի գործնական կիրառումը խոչընդոտող գործիքի։ Մեծացող հաճախականությամբ տպագիր լրատվամիջոցների դեմ դատական հայցեր են հարուցվում, որոնց հիմնական նպատակը մեծ տուգանքների գնով թերթերի գործունեությունը դադարեցնելն է կամ նրանց ներքին գրաքննության կանոններ պարտադրելը, մասնավորապես ասված է հայտարարության մեջ։ Ինչպես դեսանք, այս է իրավիճակը, սակայն որևէ ձևով իրականությունները ասելով կամ դեսնելով չի նշանակել, որ մենք պիտի օգտագործենք ընդհակառակը, մենք այդ ձևով ավելի լավ կգիտնանք, պետք է գիտնանք, ինչպես օգտագործենք, որովհետև ապատեվոջ անդեղյակը լալը մեզի դեղ չի հասցնել, և ադիկա մեզի ուժ պետք է դա, և գորով պետք է դա, և ավելի հավատք պետք է դա, որ մենք ուրիշ վարիանտ չունինք, եթե ոչ վերադառնալ, և զորահավաք ունենալ, և գամավորներ, վերադարձի գամավորներ կազմակերպել, և ադիկա քաչայրել, որ ադիկա քաչայրանք կլա, որ Հայաստանի ժողովուրդը մինակ ինքնինքը մինակ չսկա, և որպեսի ադիկա իր հողերը չիցկե ու դուրս չելա, մեր քյուղացին պետք է տեսնե, որ իր գրնակը սպյուրքի երդասարտություն, սպյուրքի հավատք, ինչպես որ Իսրայելը հիմնվեցավ, և այսօր աշխարհի ամենամեծ զորավոր երկիները մեկն է, որտեղ հստակ ծրագիր ունին, հստակ քաղաքականություն ունին, իսկ Հայաստանի իշխանությունները վերջին 20 տարիներու ընթացքին որևէ ազգային քաղաքապարախոստյան ծրագիր չեն ունեցած և չունին, և հետևաբար արժանի չեն որևէ գնահատանքի, շատ բարձ։ Արա, ինչ կուզես, գարձեմ, դու ունիս մի քանի… Հա, ես գիտես, մեկ հատ շատ լուրջ խնդիր կա, ոչ թե Հայաստանի կառավարությունից, բայց ավելի շուտ մենք խնդիր ունենք մեզ մե սպյուրքահայությունից կամ հայերը, որ կապ չունեն կառավարությունին հետ, և թշպախտապար շատ հայտնի դեմքեր կան, որ երկու երես ունեն։ Մի հատ երես կա, որ ցույց են տալիս, երբ որ խոսում են օրինակ տելևիզորի վրա կամ մամուլին հետ և այլն, կամ եթե հավաքույթ կա, և մյուս երեսը, որ ունեն, որ միշտ երևում է, այն երբ որ արդեն չի հայտնվում մեծամասնությունին, ժողովրդին, և փորձում են, ես տեսել եմ իմ անձամբ, ես տեսել եմ, որ փորձում են համոզել սպյուրքահայությունը կամ հայությունը, որ ամեն ինչ լավ է, եկեք, ներդրում տնեք, և այլն, և այլն, և այլն, հետո երբ որ մոտիկանում ես և ասում ես, որ բայց այս խնդիրները պետք է մենք լուծենք, որտեղ վտանգ է սպասում այն անձը, որ օրինակ այսօր ասում են, որ երկու
tun ar mi mtakhokvir amenish lav e asir yev aylin yev aylin heto vor arten mtnen yerkire yev chen gnat veratharnal kam yete veratharnan mets vnasner pidi stanan arten ush e kone mart pidi mana iskagan vijaka aisor yev aisor orinag mi khan mor arach vehapari hamar pankar կարող ենք խոսել այն մասին, հա, խոսենք այն մասին։ Վերապարին համար իր 60 ամյակը նշեցին Նյու Յորքի մեջը, հոկտեմբեր 12-ին, նոր, մի քանի օր առաջ։ Եվ Գարեկին երկրորդ։ Այո։ Եվ փողի հավաքույթ եղել է միած ծրագիրի համար, որ միլիոններ հավաքեցին, եւ մեծ հարուստները այնտեղ էին։ Եվ մեկ հատ բան կա, եթե գտնան ներքևից միացնեն, այս Բերց Սեթրագյան AGBU-ից, ինքը Հայկան Պարեգորդանտար Միության նախակահն է։ Այո, նախակահն է, Նյու Յորքի մեջ է, մեծահարուստ է, եւ ինքը խոսեցավ այսօրվա Հայաստանի վիճակը եւ գովում էր ավելի շուտ եւ նորեն, ինչպես որ Բենեն Սևանը գասեր, պետք չունենք, որ նեգատիվ կամ վատ բաներու մասին խոսենք։ Կարող եք ցույց տալ այն պատրաստը, չգիտեմ ներքևից։ Այո։ Տշպախտ ապար տեխնիկապես պրոբլեմների խերը ծայնից, բայց այս վիդյոն մենք ես կտնեմ իմ սայտից վրաով, որ կծանգանա տեսնալ, եթե մտնես thetruthmustbetold.com, վաղը արդեն թրած կլինե ինտրնետի վրա, և ասեմ ինչ էր ասում, ասում էր, որ մեր վիճակը ունենք պրոբլեմներ, բայց այսօրվա կառավարությունը կաշխատի, որ լուծենան հարցերը, այն գեզատ ինքը խոսում է, որ մենք չի պիտի խոսենք վատ բաներու մասին, որտեղ վատ օգտակար չէ, եթե մենք նորմալ երկիր պիտի ունենանք, մենք պետք է աշխատենք նորմալ երկիր ունենալու, բայց նորեն, ինչպես որ Սևանը սա, հիմա Սեթրագյանն ասում է, որ այս խնդիրները կան եւ այլն։ Ուրիշ բանալ ուզում եմ, գիտեմ, որ Ռաֆիի մասին ալ պիտի խոսենք, բայց մինչև Ռաֆիի մասին խոսել, որտեղ հետարքեր բաներ կան, որ ես միայն ուզում եմ ներկայացնել, ասես վերջինս Հայաստան հիմնադրամի մասին մի հատ report պատրաստել եմ, որ գոչվում է to donate or not to donate, եւ այս report-ը դալ կամ չդալ, եւ այս report-ը իր մեջը կներկայացնեմ ոչ թե միայն Հայաստան հիմնադրամին վերջին 20 տարվա ծրագիրները, լավը եւ վատը, խնդիրները եւ այլն եւ այլն, բայց նույն ժամանակին ընդհանուր վիճակը ներկայացուցեմ այստեղ, ինչպես որ օգտագործեն այսօրվա ալիգարքները եւ կառավարությունը Հայաստան հիմնադրամը իրենց օգուտի համար, եւ մեզ վրա հաշվի, որ ծիծաղում են։ Օրինակ, մեկ հատ օրինակ բերիդամ, այստեղ կա մի հատ ձերանոց Ստեփանակերտի մեջը, որ այսօր Հայաստան հիմնադրամը գնորոք է 400,000 դոլարանոց ծրագիր է, որ ավելի շուտ 400,000 դոլար նվեր ստացել են Ռուսաստանից մի հատ մեծահարուստ, եւ Արցախի կառավարությունն ալ ինքնալ ներդրում կտնեն, որ կարողանան նորոգել այս ծերանոցը, որ ապրեֆտ է 1988 թվականից մինչև հիմա նորոգման չի եղել եւ այլն եւ այլն։ Ես անցամբ գիտեմ, Լուիզ Մանուկյան Սիմոնը ինձ անցամբ ասավ, որ ինքը 400,000 դոլար նվեր տվեր է 1999 թվականից։ Այս ծերանոցը նորոգված էր, այս ծերանոցը շատ, եթե պետք կար, շատ հետև ռեմոնտ պետք կար, ներքնեն, պատուհանդուրեր փոխեն եւ այլն, բայց այսօր Հայաստան հիմնադրամը գնաց այնտեղ, համ դանիկը քանդերեն, որ դանիկը նոր էր 1990 թվականից, եթե մտնես Google Earth, եթե գիտես որտեղ է, կտեսնաս, որ ինքը նոր դանիկ է, ինքը պրոբլեմ չուներ, դանիկը հաներեն, պատերը քանդերեն եւ այլն եւ այլն, եւ հիմա արդեն որ խնդիր հաներեն, մի քիչ փոփոխություն էր արեցին ծրագիրի մեջը, որ 390,000 դոլարանոց ծրագիր դարձավ, բայց այստեղ արդեն հանցագործություն է, իսկապես հանցագործություն, ոչ թե միայն որտեղ փչացուցին մի բան, որ ուրիշ բարերար նորոգեր է, ծիծաղում են նորեն HBU-ի վրա, HBU-ին հետ ես կապվել են, իրենց բան ասեցին, մենք նվեր տվեցինք, մենք բան չունենք ասելու, ինչ որ ուզում են թող անեն, բայց այն ալ ճիշտ պատասխանը չի դիներ, ինչ որ է, այս խոտվածը գա բանը մեր սայթի վրա, ով որ գուզեր կարդալ, եւ այս ռեպորտն ալ գա, ով որ պետք ունե կարդալ,
կարջ կտրած, մենք պետք է ճանաչենք մենք ով ենք, ուր ենք գնում, ինչ է բադահում մեր երկիրի մեջը, եթե պետք է ընդունենք, ինչքան շուտ որ ընդունենք, աչափ լավ, որտեղ հետո կարող ենք մտածել կոնկրետ ձևով, ինչպես կարող ենք սարքել, ինչպես որ կարող ենք այս պրոբլեմները լուծել, եւ այս մեջնալ լուծելու բաներ կան, խաղապարներ կան, ինչ կարող ենք անել, որ որոշ հարցեր կնանք լուծել։ Այո, երևի թե մարդիկ կան, որ չայլամի քաղաքականություն գվարեն, գլուխին կեդինը դրած եւ չեն գիտեն ինչ կկատարվի կամ չեն ուզեր դերսնել։ Մի քանի քիչեր կան, այո, ռամեցեք, այո, ռամեցեք։ Բայ երեկո ձեզ։ Այո։ Ողջում եմ ձեզ հավասարը։ Շնորհակալություն։ Բայց ես մի ուզում եմ մի բան ասեմ, որ դուք ինձանից լավ գիտեք, որ այդ երկիրը, որ Պողոս Մարկոսյանն է գա, Մարկոս Պողոսյանն է գա, ով ուզում է գա, մի երկիր, եթե ռուսի հովանու տակ ապրելու, դա երկիր չի կարա կյանքում դառնա, ով ուզում է գա, նրանք դատապարտված են, այնտեղ մի 40 ընտանիքը ապրելու, ճորտատիրական ֆինա ապրելա, Արան Մանուկյանը ապրելա այդ Ղարաբաղում, Հայաստանը շատ լավ գիտի, այնա Վրաստանը ինչեր ինչեր զոհաբերեց, որ այդ սրիկա ռուսներից պրծնի, բայց մեր ղեկավարները իրանց գրպանները լցելու համար, դուք շատ լավ գիտեք, գնում են, մտնում են ռուսական այդ վրանների տակ, այդ ղեկավարների հովանու ներքո, հալանչիական, օլիգարխա, ֆյոդալա սպանություններ, սրիկայություններ, ամբողջ բանակը կոռումպացված, ամբողջ բանակը Ղարաբաղցի, ոչ մի Հայաստանից ղեկավար չկա, նրանք կռվեցին թուրքերի դեմ, եկան Հայաստանը գրավեցին, հասկանում եք, սրտե չէ, խոսալով չի, հետ գնաք, հենա Արան Մանուկյանը ինչի հետ եկավ, կմնար ընտեղ, զզվեց հետ եկավ, թկեց հետ եկավ, հենա այն աղջկեքին էր նկար է, արաբական Էմիրատներում ինչ խաղեր են տալի, գենոֆոնդը չունենք, այսօր չգիտենք որնա կույս, որնա հույս, որնա բույս, կնանիք հանցեք գաղափար չեն կարա կազմենք, շնորհակալություն։ Մերսի, առաջին բանը ասեմ, որ ճիշտ է, ես վերադարձել եմ այստեղ որոշ ժամանակ, անձնական խնդիրներ կար այստեղ Ամերիկայի մեջ, բայց մենք նպատակ ունենք վերադառնալու, ճիշտ է, շատ եմ զզված այն վիճակից, բայց նույն ժամանակին պայքարը դեռ պետք է շարունակվի մինչև վերջ, մինչև վերջ։ Այո, ռամեցեք։ Բարև ձեզ, պարոն Բորնոզյան, ես ողջում եմ ձեր հայրենասիրական հաղորդումները։ Նախ ուզում եմ ասել, որ հիմիկվա օլիգարխները դրանք չօլիգարխներ են։ Երկրորդը, շատ ուսումնական, շատ մտահոգիչ թեմաներ եք շոշափում ձեզ մոտ, բայց չեք գտնում, որ դա նույնն է, ինչ որ մկրատով ջուրը կտրեն, պրակտիկ քայլերի պիտի մեր ժողովուրդը անցնի, որ վերջ դրվի այդ չօլիգարխական սիստեմին։ Ողջունում եմ ձեզ կրկին եւ աստված ձեզ պահապան։ Այո, մենք պետք է օգտակար լինենք բոլոր ընդդիմադիր ուժերուն, որ այսօր գոյություն ունին Հայաստանի եւ Սփյուռքի մեջ, վերադառնանք Հայաստան եւ ինչպես որ Հայաստանի մեջ այդ դրակ եւ աղջիկները ցույց կնեին Եհովայի վկաներուն թեմ, արդյոք մեր երդասարդները այստեղ, որոնք կերտան նայթքլաբներուն կամ ուրիշ պարապաներով գսպաղին, մի տելավ չէր լար, որ իրենք ներկայալային այդտեղ։ Մենք շատ գործ ունենք ներիկ, բայց մենք չենք ներգոր, մենք չենք կարող մեր մտածելագեր փոխանցել մեր սերունդին այստեղ, որպեսզի իրենք շարունակեն իսկական ադհայրենասերան, այս ծրագիրը դիտողները ընդհանրապես 40 են մեր դարիքով մարդիկ են, ես կուզեմ, որ մենք դա կարողանանք երդասարությունը շարժել, եւ այդ երդասարությունը ուսանին masters phd դիգրիներ արդեն միջազգային մագարտակի մարտիկներ պատրաստենք, որոնք վերադառնան Հայաստան եւ Հայաստանը ունենա այդ պարավոր բարձր մագարտակի եւ ոչ թե այսպիսի դկետներու ավակազոլա։ Այո, ռամեցեք։
Ես հիմա գուզեմ դեսահարից մցույց տալ, որովհետև գիտեմ, որ դուք դարբեր ձեր գարդիկները ես շատ կհարկեմ, հիմա քանի որ այո ռամեցեք Հելո Այո ռամեցեք Բարեցեք Այո Ես մի բան կուզեի կարճ խոսել Այո Երկու օր առաջ ես TV-ով տեսա Մոնտրեալում էի թե ինչպես հայ ձեր մարդիկ շենքի ոչ նորակառույց շենքում են ապրում եւ անկողինները բացօթյա Եվ մի հատ մարդ խոսեց, որ 15 տարի տուն է պատրաստել եւ այսօր վառը տուն չունի։ Ես խնդրում եմ, միգուցե մենք հավաքվենք կամ այնտեղի մարդիկ մի հատ տուն սարքեին, գոնե այնտեղ ճաշ պատրաստեին, որպեսզի այդ մարդիկ մի հատ հաց տաք ճաշ ուտեն։ Ես լացեցի, որովհետեւ չեմ պատկերացնում, որ մեր հայ այդպիսի համլես վիճակի մեջ ապրեց, դա հնարավոր է այնտեղ լինի։ Գիտես ծեր Բեղեցները պատրաստում, չգիտեմ ինչեր է պա, մի հատ տուն պատրաստեն, այդ մարդիկ թող գնան տաքսենակներում նստեն գոնե, որտեղ ոչ փող ունեն, ոչ տուն ունեն, ոչ ճաշ ունեն, մեսեն մեր ժողովուրդը։ Գիտես, ես մի բան ասեմ այն մասին, ես թեմ եմ այդ այսալ ծրագիրներուն ինչու, որովհետև այսօրվա Հայաստանը ինքը միջոցներ ունե, որ ամեն մարդ, որ ապրում է Հայաստանի մեջը, շատ լավ ապրե։ Ինչպես որ ես ասացի վերջնական, որ Հարութին ծրագրի մեջ էի, այսօրվա Հայաստանի վիճակը ալիգարխները չեն վճարել իրենց դուրքը, իրենց նալոգները։ Մոտ 500 միլիոն դոլար դարին 1 միլիարդ արդեն հասել է։ Ես գիտեմ, որ մինիմալ 500 միլիոներ պլուս 200 մոտ 50 միլիոն, որ կառավարությունը սխալ ձևով ծախսում է բյուջեին, բայց այն չափող կա Հայաստանի մեջը, բայց սխալ դեղ հասնում է, ժողովուրդը իրավունք չունենք մի հատ հոմլես ունենանք բանին, բայց այն մեր խնդիրը չի լինի անսամբ, մեր խնդիրը լինի, որ մենք այս կառավարությունը այսօր, որ կցանգանա ռեգավարել երկիրը, թող ռեգավարեն, բայց թող ճիշտ ռեգավարեն, եթե չեն գնար ճիշտ ռեգավարեն, թող իրենց վեշերը հավաքեն և քաշվին այնտեղից։ Անչապ։ Այժմ գուզեմ ցույց տալ մոտ 14 րոպեանոց դեսահարիզմը, ուր Ռաֆի Օվենեսյանը ձևովմ գներգացնե բոլոր այս իրավիճակները, և թող դիտեն անոնք, որոնք գծապահարեն և չեն դեսներ իրականությունը, ամբես որ եթե գալի անցնինք այդ դեսահարիզին և կհանդիպինք նորեն։ Այն տեսականը, այն աշխատանքը, որով կատարվում է և կատարելու է ժառանգությունը։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, վերադարձել ենք Գարեգին Նժդեհի անվան հրապարակ, հանդիպելու մեր համակարգացների հետ, երրորդ մասում շենգավիտում, թե զգեստավոր, թե շարքայինի հետ, արձանագրելու համար, որ այսպես շարունակել մենք չենք կարող։ Մենք միասին անցած ամիս դոնախմբեցինք մեր երկրին, մեր Հանրապետության 20-ամյակը, հպարտենք Հայաստանի Հանրապետության, վերադարձել ենք միջազգային ընդանիք ազգերի, մեր դրոշը ծածանվում է միավորված ազգերի գազմագերբությունում և այլուր, Բաստարգել ենք անգախ իշխան երկիր ունենալու իրավունքը, պատասխանատվություն վերցնելու մեր երկրի քաղաքականության, արժեքների և անցուդարձի համար, և մեր շուրջը նայում ենք և տեսնում ենք, որ մեր դեսությունը, ցանկությունը, դրոշակը չի համապատասխանում մեր իրականության։ Եվ այստեղ չեմ եղել ձեզ բարձ ճշմարտություններ, դուք ինձանից ավելի լավ գիտեք, Ես ծնվել եմ կես աշխարհ հեռու, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դուք ծնվել եք հայրենի երկրում։ Դուք ինքներդ հիշեք, թե Շենգավիթը երրորդ մասը Երևանը ինչ էր 25-30 տարիներ առաջ, անգամ այո, անգամ խորհրդային միության վերջի տարիների ընթացքում։ Այս հրապարակը իր շնչակա շենքերով, նրբանցքներով, հրապարակներով մի արդյունաբերական կենտրոն էր, գիտահետազոտական, հայրենի արդատրանքի, մտքի, ուժի մի կենտրոն, որտեղ գալիս էին ոչ միայն Երևանից, այլ մասերից,
խորհրդային միության ամենադարբեր անկյուններից, որտեղ այստեղ էր Հայաստանցու միտքը, բազուկը, ուժը, գործարանները ոչ միայն հայ էլեկտրոն, ոչ միայն էլեկտրոնիկայի կամ քաբելի, այլ նույն դաշնամուրների գործարանը, որտեղ միախառնվում էր մեր արդյունաբերական, բարձրակերտը և մշակութային, քաղաքագրթական նաև արմատները։ Ինչու է, որ 20 տարիների ընթացքում Հայաստանի բոլոր իշխանությունների օրոք առանց բացառության խտրականություն չեն կանում, ոչնչացվեց այդ արդյունաբերական թրիչքը, հաստոցները ձախվեցին ջարդոնների դնի դիմաց, և այսօր մենք ունենք երրորդ մասում Երևանում Գարեգի Նժդեհի երկրում աշխատանքի արժանապատվության պակաս և լուծելու խնդիր, լրացնելիք բաց։ Եվ չասենք, որ Հայաստանում փող չկա, որտեղ կա բյուջե, որտեղ կա ինտելեկտ հայ մարդու ներդրում, թե նյութական, թե մասնակիտական, թե մտավորական կա փող։ Լիքը փող կա Հայաստանում, եթե ճիշտ կազմակերպի բյուջեի մուտքը և դրա գիրադումը։ Մենք այսօր, եթե համեմատենք մեր արդատրանքը արդյունաբերական իրացումը ներդրումների հետ, գրեթե 3 միլիարդ դոլարի տարբերություն կա։ Իսկ այդ 3 միլիարդ դոլարը պետք է մեր իշխանությունը, մեր նախագահությունը, մեր վարչապետարանը, մեր ազգային ժողովը ոչ թե օգտագործի ներդրումներ խրախուսելու համար, այլ հայրենի արտադրանքը, միջին և փոքր բիզնեսը, գրպակը թեկուզ և հնուս աշխատած գործարանը վերականգնելու համար, աշխատատեղ ստեղծելու, աշխատավարձ բարձրացնելու, կենսաթոշակ մարդկայի ապահովելու համար։ Սա նախընտրական ջարդ չէ, սա ռոմանտիկայի ոլորտից չէ, սա այն իրական հնարավոր քաղաքականության արդյունքն է, եթե մենք երբևէ ունենանք մեր երկրում այն իշխանությունը, որ ընդդված է մեր ժողովրդի կողմից, որը չունի այլ շահ, քան ժողովրդի շահը, որը չի հետապնդում սեփական գրպանի, ընտանիքի, խնամի և հատվածական այլ շահ։ Այդ 3 միլիոնը, միլիարդը իր բացերով ուղարկում են այսօր նաև Հայաստանից գնացած արտակախտի դիմաց մեր հայրենակիցները, ովքեր ֆինանսավորում են արդյունաբերական այդ բացը։ Մեր հայրենակիցներին հետ պիտի բերենք, նաև աշխատատեղերը վերակազմավորելով և վերաստեղծելով։ Խոսվեց այսօր ստվերի մասին 40%-ի, 1 միլիարդ դոլարի ստվեր ունենք, բայց հարկային բերը ջարդվում է շարքային Հայաստանցու փոքրի միջինի վրա։ Եվ այդ միլիարդը, որ պետք է պաշտպանի բոլորի միջը, որ պետք է վերաթարնա միջը, որ բարձրացվեն թե ոստիկանի, թե պետական ծառայողի, թե ուսուցչի, թե մնացած հանրային ոլորտի սպասավորների աշխատավարձները, դրան մնում են սեփական գրպաններում, իսկ դա անությունների է, սրա համար չէ։ Սրա համար չէ, որ խորհրդային Հայաստանի իշխանությունը, երկրորդ հանրապետության ղեկավարները գերդեցին արդյունաբերական այս խարիսխը, որ պետք է շարունակել, որ պետք է զարգանար, որպես Հայաստանի անկախ հանրապետության տնտեսության հիմքը, որը այսօր գրեթե իսպար բացակայում է, նայրիտի և մնացած բոլորի ճակատագիրը մենք բոլորս լավ գիտենք։ Մենք գիտենք, որ այդ 1 միլիարդը
որը չի մտնում բյուջեր, որը չի մտնում դպրոց, որը չի մտնում աշխատավարձ մեր հանրային սպասարկողների, ծառաներին, ինքը գնում է մասնավոր շահագիտական նպատակներով, գնում է նախընտրական արշավներս սպասարկելու համար, 5000-ները, 10000-ները բաժանելու համար, բայց ոչ երբեք Հայաստանի քաղաքացու օրինավոր շահը իր աշխատանքի իրավունքը այդ գեղեցիկ ճարերում արտահայտված քաղաքացու իրավունքը կյանքի կոչելու համար։ Դա եղավ 4 միլիարդից, 5-6 միլիարդը կհասնեինք վերազինելու համար մեր արդյունաբերությունը, զանգ տալու երրորդ մասին, Շենգավիթին, Երևանին, եթե մենք ունենայինք հավասար մրցակցության միջավայր, մենաշնորներ չլինեին, լինեին անգախ դատավորներ և դատական համակարգ, որ Սփյուռքից 1-2 միլիարդ դոլարների ներդրումներ լինեին և դրանով մենք կստեղծեինք այսօր այն աշխատատեղերը, որի մասին գործիչները, կուսակցությունները իշխանությունից մինչև ընդդիմություն, ընդրությունից ընդրություն միայն դեպչում են, բարձրացնում են, խոստանում են։ Սա հստակ ծրագրի բան է և շատ սովորական և շատ բարձ է, բայց սրա համար ժողովուրդը ինքը պիտի պահանջի իր քվեով, հրապարակային իր պահանջով, իր մասնակցությամբ հետ բերել իշխանությունը դեպի իրեն, պահանջել հետ այդ իշխանությունը, որ ի վերջո մեր դպրեսությունը նորից զարգա, որ մեր մեկնած արտակարգված հայրենակիցները գրադառնան հայրենի։ Ես այսօր այստեղ եկել եմ ավելի շատ ձեզանից լսելու համար, որտեղ բարձ ճշմարտությունները կան ու կան տնտեսական մեր միջավայրի մասին, կոռուպցիայի մասին, կեղծված ընդրությունների մասին, սահմանադրական իրավունքների խախտումների մասին, գրպակների, տաքսիստների, սեփականություն ունեցողների նկատմամբ հարվածների մասին։ Մենք բոլորս սա գիտենք, ես էլ կարող եմ շարունակել թվարկումը, բայց դուք արդեն ձեր ամենօրյա կյանքում զգում եք այդ գնդիկը, թե ինչպես, չնայած մենք պահանջում ենք, որ գիտությունը մինչև նվազագույնը 3% ֆինանսավորվի բյուջեի միջոցով, գիտությունը, կրթությունը ինչ մակարդակի վրա է այսօր, ինչպես գուսակցականացվում է, հատվածականացվում է անգամ գրթությունը, մեր բարձրագույն ուսման հաստատությունները քաղաքականացվում են, կապում են այս կամ այն գուսակցության հետ, կոնկրետ իշխող գուսակցության հետ, ղեկավարում է գործող նախագահը, թե վարչապետը, թե նախարարը, ինձ համար անցը կարևոր չէ, բայց ինչ է նշանակում համապետական, հանրակրթական հաստիարակչությունն է երեխաների համար, մեր ուսանողների համար, եթե վերևից ներքև գուսակցականացվում է։ Եվ նաև նույնացվում է պետությունը մի անձի, մի նախագահության կամ մի գուսակցության հետ։ Սա չէ Հայաստան, սա չէ Հայաստանի հերանգարը։ Քաղաքապետարան լինի, թե քյուղապետարան, մշակութային բալա, թե հանրային այլ սեփականություն, այդ զինանշանները գուսակցական պետք է վայր կան, որտեղ ժողովուրդը, հանրային սեփականությունը չի պատկանում որևէ մի գուսակցության կամ որևէ մի նախագահի, այլ հակառակն է։ Գուսակցությունը ինքը պիտի ծառայի, ինքը պիտի դառնա գործիք, միջնորդ ժողովրդի և իշխանական մարմինների միջև։ Բանակի մասին ինչ ասեմ, բոլորս լավ գիտենք, թե ինչ վիճակ է բանակում։ Մեր հպարտության աղբյուր բանակը, մեր այլ ծառայությունների հետ մեկտեղ կարող են մեր սերունդի օրերում իրացնել իսկական պետական համազգային արժեքի բարձրությունը։ Հպարտ ենք մեր տղաներով, մեր զինծառայողներով, հպարտ ենք սպայակազմով և նաև ազնիվ զորավարներով, բայց դա բավական չէ և որևէ պատճառ, պատրվակ չկա արդարացում, որ խաղաղ պայմաններում մի շաբթվա մեջ մենք ունենում ենք բազմաթիվ զոհեր, զոհեր, որոնց ես համարում եմ իմ որդիները, իմ երեխաները,
Եվ թող նախագալինի, թե վարչապետ, թե դիմադիր ղեկավարներ, ինձ համար երկրորդական է, բայց ամեն մեկը իր վրա այդ հարվածը պիտի ստանա, ինչպես կարող է մեր երկրում հաղթանակած բանակում թույլ տալ այս այնպիսի վիճակ, որ խաղաղ պայմաններում երևանցին, թե գյումրեցին, վանաձորցին, թե արարատյան դաշտավայրից գնացած երեխան զոհվի ցանկացած վայրում Արցախում, Նոյեմբերյանում, թե որևէ այլ սահմանային կետում, այն այլ թշնամու գրագիցերում, ով է պատասխանատու մի շաբաթվա մեջ այս կան զոհերի համար? Ես կասեմ, ես եմ պատասխանատու, բայց առաջի հերթին գործող նախագահը, իշխանությունը ինքը պատասխան պիտի դա, թե ինչպես կարող է մեր երկրում խաղաղ պայմաններում 20-ամյա պետության դարեթարցից հետո թույլ տալ այսպիսի զոհեր. Եվ սա նորից գալիս է նրանից, որ մեզ մոտ խառնվում է քաղաքացու նկատմամբ մեր բարդքը և անձնական շահը. Եվ նախագահը ինքը նախագահ է 5 տարվա համար, այլ ոչ թե պետություն. Եվ գեներալը ինքը զարգացած ճանապարհ անցած զինվոր է և ոչ թե բիզնեսմեն կամ օլիգարխ կամ մարդ, ով գողքից ինչ-որ բան է հետապնդում, շահ է հետապնդում մեր արյան, մեր տղաների, մեր համազգային հաղթանակների գնով. Եվ ով պետք է լինի այդ ուժը, եթե ոչ ժողովուրդը, ոչ թե մի Ռաֆի կամ Սերժ կամ Ռոբերտ կամ Լևոն կամ մեկ ուրիշը, ժողովուրդը, որ կարգի հրատիրի մեր երկիրը, մեր զինվորներին, մեր զորավարներին. Ռաֆի Հովհաննեսյանի խոսքը, որ արդյոք Ռոբեան Նոց այս դեսահարիզով ներկայացուց իսկական իրավիճակը Հայաստանի, իսկական մտահոգությունները, անցումը, որ 20 տարի այսօր Հայաստանի մեջ է, իսկական վերադարձ ներկայացնող կամավորմն է, առաջին Հայաստանի առաջին արտաքին գործոստ նախարարը, 20 տարիների ընթացքին ան իր ունեցավ իր մասնակիտական ուսումնասիրական կենտրոնը քաղաքական գծով, միջազգային քաղաքական նյութերու վրա հիմնված, ինչպես նաև տնտեսական ուսումնասիրական ուսումնասիրություններով, այսինքն մեկ խոսքով այդ 20 տարիները ինքը բարաբի չանցուց, անիկա ամեն դրոբե լեցուն կյանքը ապրեցավ, նախանձելի է ադիկա ինձի համար, և թող նախանձելի է լա մեր բոլորին, որ մենք ինչեր կռնանք գնել, երբ վերադառնանք հայրենիք, երբ մեր կարելությունները գտնենք, մեր մասնակցությունը գտնենք, և ինչու չունենանք 100 000, 10 000, 100 000 Ռաֆի Հովհաննեսյաններ. Այո, արա, իսկապես, որ ես եվ որ գտիդեմ այսպիսի մարդիկ, որոնք ոչ թե անփոխավարությամբ հետաքրքրված են, այլ կոնկրետ մասնակիտական ինքը արդեն փաստապանման է միջազգային հարաբերություններու, և ամեն մեկերնից մենք պետք է մեր գայլին ենք, որ անոնք, որոնք գրնան ժամանակը և տրամը ունին ներդրեն մարդկային իրենց ներդրումը կատարեն, եթե ամեն մեկ փոքր քաղաք կամ մեծ քաղաք Ամերիկայի և տարբեր երկրներու որդեգրեն գյուղը Հայաստանի, արդեն մենք այսօր ուրդեղները հասած կլայինք, փոխանակ ձապահարություններով, ավելորդ խոսակցություններով մենք կորզնեինք, ուրդեղները կհասնեինք, բայց մյուս կողմը իշխանություններ Հայաստանի, որոնք ովևէ ձևով չեն քաջալերել այդպիսի ներդրումներ, այդպիսի հայրենասիրական, վերադարձի, կամավորական աշխատանք, մենք այս իրավիճակին կհասնինք, և նույնիսկ իր ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը գլքե, որովհետև ուրիշ ներիք չունենար, որովհետև ինքնինքը արհամարհված կնկատի, բայց մենք ամենը պիտի հասկանանք, և ընդհակառակը պիտի շատ ավելի գորով ունենանք, և պիտի վերադառնանք. Պետք է լավ գիտենք, որ միակ լուծումը այդ է, և
Անորա մարգը կաճար եմ ձեր բոլորին, 22 տարի ես այս ծրագիր ունիմ, և ամեր անգամ գուզեմ ձեզի համոզել կամ կաճարել, որովհետև կորձ բիրեն ենք, կորձ, Ջորջ Ափելյանը ադիգա միշտ կսեր, մենք շատ կորձ ունենք ընելիք, և անիգա երբեք մտահոգ չէր իր առողջությամբ, ինչպես գիտեք ինքը կաղցկե ուներ, և ինքը գարհամար էր ադիգա, Եվ մինչև վերջին վարգյանը անիգա բայկարեցավ և ահավասիկ, ամբես որ մենք երբեք չվախնանք, այդ վախը մեր մեջ պետք է դուրս ելա և պետք է հավատանք, որ մենք պետք է ունենանք իսկական զորավոր հայրենիքը, իշխանությունը, որ կարողանա մեզ բարձրացնել և ինքն էլ բարձրանա։ Այո, Արա, հիմա դու ինչ ուզես։ Ես ասեմ, մենք առաջին հերթով, մենք պետք է ճանաչենք, ինչպես որ ասեցիք, մեր խնդիրները, այդ լուրջ խնդիրները, ինչպես որ Ռաֆին Նորկը ներկայացներ։ Երրորդը, մենք պետք է ճանաչենք, ով է այսօրվա իշխանությունը և իրենց նպատակը ինչ է, որտեվ այն ինչ որ կուքան այստեղ և մենք սպյուրքի մեջ կծապարենք իրենց համար, որ եկեր են և լավ են աշխատում և այլ են և այլ են։ Եվ կովրդիկ, այսինքն գարձես թե բահվդած ձևով գուկան, գարձես թե իրենց ուրի ասեղի մաֆիոզներու հետ կհանդիպին։ Իրենց ընդրում է, ով կարող են իրենց հետ հանդիպել։ Օրինակ ես չեմ կարող, ցանկությունալ չունեմ, չեմ փորձած, բայց գերեվի ես չեմ կարող մոդիգանալ Սերժ Սարգսյանին բարևելու, կամ եթե բարևեմ, իրավունք չունեմ ուրիշ բան ասել, բայց ես մի բան ասեմ հիմա։ Մենք պետք է ճանաչենք մեր վիճակը առաջին հերթով։ Երրորդը, մենք պետք է ճանաչենք այդ թույլ կոմերը։ Ինչու այսօր ես ընտրեցի Հայաստան հիմնադրամը, նորեն ես կշեշտեմ այս Հայաստան հիմնադրամի խնդիրը, որովհետև այսօր Հայաստան հիմնադրամը, որ մենք ամփոշս, ով որ կա սպյուրքի մեջը, հաշվի որ մենք անդամ ենք, կամ մենք մի մաս մնենք, որ կոչվի Հայաստան հիմնադրամը, որտեղ այս All Armenia Fund, նշանակե ամփոշս, միասին։ Բայց այսօրվա Հայաստան հիմնադրամը, ռեգավարները, գլխավոր ռեգավարները, որ իրենց ձեռքի տակն է ամեն ինչ, և որոշումները, այդ ամենակարևոր որոշումները, ինչպես որ այսօրվա ծերանոցը գնորոք են, այն այսօրվա նույն իշխանությունն է, որ Հայաստանի մեջ գտնվի, այն Սերժ Սարգսյան, Բակո Սահակյանը և այլն, վարչապետները, չի գիտեմ, ամբողջը մեջը գա, այստեղ նշված է ով գա մեջը, որ գլխավոր թեմպերն են, որ իրենց ձեռքի տակն է։ Մենք այս օրինակ է Հայաստանից, ինչու ես ընտրեցի, որտև այս հեշտ է ամեն ինչ ընել, այս թերթի մեջը կդնվում է պաստերով ամեն ինչ ինչ որ կատարվի Հայաստանի մեջը, նմուշներ, և անուններով, և թվականներով, և այլն, և այլն։ Այսօր ես սպասում եմ Արավ Արթանյանին, Հայաստան հիմնադրամին, գլխավոր տնօրենը, որ կդնվում է Երևանի մեջը, որ ինքը առաջարկեց, որ այս թերթի պատճառով ես և ինքը պետք է տելևիզորի վրա մտնենք կենտրոնի վիճակով, ինչպես որ այսօր նստացենք, և զրուցենք այս թերթի մասին։ Այսօր Արավ Արթանյանը չի կդնվում ոչ մի տեղ, ինչքան որ ես կապվերեմ իրենց հետ, իր հետը չի պատասխանում, չի ուզում արդեն, բայց իր առաջարկածը ասել է, որ այսօրվա իշխանությունը չի ուզում լսել ոչ մի խնդիրի մասին, և երևում է այսիսակ բաներ, որ կան, որ օրինակ Ապո Չապարյանը այսօր մի հատ հոդված տպեց, և Ապո Չապարյանը, երբ որ Սերժ Սարգսյանը եկավ այստեղ մեր նոր քեղեցիկ շենքը, որ գտնվում է Սենտրալի վրա, որ բացում ունեցան, Ապո Չապարյանն ալ ներկա էր, և Սերժ Սարգսյանին աջ թևը, Վիկեն Սարգսյանը, որ ինքը ինչ են ասում, chief of staff, Բաշունյաներու ղեկավարը, ասենք, Բաշունյաներու ղեկավարներուն Սերժ Սարգսյանի մոտը, մոդիկացա Ապո Չապարյանին և ասա, որ ես կարծացել եմ ձեր հոդվածը, որ դուք ասում եք, որ ես մեր ազատված հողերը, որ կան Արցախի մեջը, մերը չի, մենք նպատակ չունենք պահելը և այլն, և այլն, ապոն ասա, որ բայց ես ինչ որ ասեցիր, ես տպեցի, ես ավ պաստ ունեմ, հիմա ես կցանգանամ, որ եթե գրնանք այն փոքր 30 սեկնդ անոց բանը, որ Վիկեն Սարգսյանը ինքը խոսում է Washington DC-ի մեջը, at the CIS
conference էր Հայաստան եւ Թուրքիայի գաբերու հետ։ Հիմա այս մեկը տնենք, որ լսես քու ագանչովը, անգլերեն ով է, բայց քու ագանչովը ինչ է այսօրվա ռեկավարը Սերժ Սարգսյանի կարծիքը Արցախի մասին եւ ինչու այս արդեն պատասխան ուրիշ բանահարություն է խոսել գերեւի այս մասին։ Եթե գնանք այն 30 սեկունդանոցը բանանենք։ Այս չէ։ Չէ, լավ։ Այս մեկը, որ հիմա նայում ենք, այս մեկը Դերջ Սեփարակյանն է, ցայնը սարքեցին։ Լսեք այս մեկը։ None of the presidents tried to stay beyond this term. We had parliamentary elections. It's not a perfect system, but it is a better democracy which works than in any other Soviet republic, and we should be proud of it. There is no doubt that there is corruption. Unfortunately, after the fall of the Soviet Union, today corruption is something spread all over the world. Even sometimes you wonder in this country what lobbying means. So let's be a little bit compassionate. Let's not be always critical of what we have. We have a beautiful country. We have our independence. I'm sure that we can do better. I'm sure that our governors can do better. But let's take the positive side. Because otherwise, we'll never build a country. Հիմա այն մեկը, որ տեսանք, Դերջ Սրթարյանի մասին է։ Հիմա հաջորդը, որ ես ասեցի, որ Վիգեն Սարգսյանի մասին, ինչ որ ինքը ասեց Washington DC-ի մեջը, հիմա ծեր ականջներով, ինչպես որ Ապո Չապարյանը ներկայացուց ժամանակին հոդվածի մեջ, որ Վիգենը մոդիկացավ եւ ասավ, որ դու սխալ ես, սխալ բան։ Ներ ներկայացնում ես, ես այդ տեսակ բան չեմ ասած եւ այլն եւ այլն։ Հիմա հաջորդը լսենք։ What is important is that the president of Armenia, who was minister of defense before that, has many times stated that he doesn't watch those territories as historic Armenian lands. He has always stated that these territories have to return to Azerbaijan when the settlement for Nagorno-Karabakh is found. But returning those territories is not a settlement. It's just elimination of the outcomes of the conflict without solving or addressing its causes. I know that what I am saying now can provoke numerous questions and a big discussion on Nagorno-Karabakh. I am ready to fly back to Washington one day to speak about Karabakh, if that's of interest. But basically, that's how we perceive it from Yerevan. And I know that you would probably reasonably disagree with this. Եվ այդ ուղությամբ ասեմ, որ ես շաբաթ առաջ, եթե չեմ սխալիր, Գլենդելի կրատարանի մեջ Արցախի օգնության համար ուրեմն հանդիպում եղա ձեր, ուր ներկայ էր նաև Արմինե Ալեքսանյանը եւ Հայաստան Արմինե Ալեքսանյանը ուրեմն Արցախի արտաքին հարաբերություններու ներկայացուցիչն է եւ Արցախի արտաքին գործերի նախարարության մեջ աշխատի։ Ուրեմն Արմինե Ալեքսանյանը նաեւ բանախոսություն ունեցավ եւ ես իրեն հարց մտվեցի, որ վերջին 20 տարիներու ընթացքին Ղարաբաղի իշխանությունները ինչ ըրաձեն, որբեսի քաչարերեն ուրեմն Սպիրկի հետ հարաբերությունները եւ զարգացնեն Ղարաբաղը եւ ինչու՞ չէ վերապնակեցնեն Ղարաբաղը, որովհետեւ վերջին 20 տարիներ ընթացքին Ղարաբաղը անալ ունեցավ իր արդակախտի մեծ բաժինը։ Ուրեմն ես կուզեի գիտնալ, թե ինչու համար Ղարաբաղը չվերապնակվեցավ, ինչու համար կրաված այդ հողերը իսկապես թիվով չշատացան եւ որպեսի Ղարաբաղը զորանա։ Եվ շատ հետաքրական պատասխան մներ Արմինե Ալեքսանյանին, որ ասավ, թե մենք կսպասենք, որ յախքի
I think այդ ֆրանսայի, ռուսիոյի եւ ամերիկայի ներկայացուցիչները ինչ պատասխան պիտի տան։ Այսինքն սպասողական վիճակի մեջ են 20 տարիներու ընթացքին, ցերկերնին ձալլած, վախկոտ իրավիճակի մեջ, այսինքն մեր հրամանները դուրս են գուքան, ուրեմն մենք չենք գիտեր, որ այդ հողերը մեզի գբատկանին կամ ոչ։ Ուրեմն մենք բարձրապես սպասողական վիճակի մեջ ենք, անոր համար արդեն Ղարաբաղը իսկապես որ ունի շատ դժվարություններ, եւ Ղարաբաղի համար գուզեն տրամ հավաքել, ադիգա արդակին երևույթ մնա այսպես, սակայն Արմինե Ալեքսանդրյանը հստակ կերպով ասավ, որ մենք կսպասենք, որ ինչ պատասխան պիտի դրվի, որպեսզի փնորոշվի Ղարաբաղի իրավիճակը։ Այսինքն մեր խոսքով մենք չենք գիտեր, թե ինչ պիտի լինի, շատ հավանաբար գիտենք, ինչպես քիչ առաջ այդ բզիկ դեսայարիզի մեջ դու տեսակ, որ այդ հողերը գրնանք դալ եւ նվիրել նպատակ ունեն Սարգսյանը, Երևանը նպատակ ունի, եւ այն հարցը, այն պատասխանը, որ տվեց Սարգսյանը, ասես Վիգեն Սարգսյանը, ինքը պարոն Քազարի Ադրբեջանի դեսպանատունից Վաշնենի մեջին հարցն էր, որ ինքը հարցնում է ինչ է վիճակը այս բաներու մասին։ Այն պատճառով, եթե այսպես շարունակենք եւ այս իշխանությունին շարունակենք իրենց միտքով, իրենց քաղապարներով, արդեն ինչ սպասում է մեզ, շատ վատ օրեր սպասում է։ Այն պատճառով այսօր պետք է ճանաչենք ով են, ինչ են անում, եւ մենք ինչ պատասխան պետք է տանք իրենց։ Եվ այսօր նորեն ես շշտում եմ, որ եթե ուզում եք, որ պատասխան դասիրեն, առաջին քայլը ինչ կարող կանել, ես չեմ ասել, որ մի դուր, մի օգներ եւ այլն, Հայաստանը շատ փող ունի այսօր, բայց ինչպես որ Ռաֆին ամ ներկայացուց, 1 միլիարդ դոլար չի հասնում, որտեղ որ պետք է հասնի։ Այս Հայաստան հիմնադրամը որ կա, 20 միլիոն դոլար է եղել, 20 միլիոն է ընդհանուր, ինչքան որ իրենց հավաքեր են, քանի դոգոս կլինե այն, 20%, ինչքան որ պակասը ամեն տարի, այս 20 տարվա մեջ 20% է միայն, այն մի 20%-ը, եթե այդ միլիարդները վերցնեն, ինչ որ Հայաստան հիմնադրամը անում է, մենք կարող 100 անգամ շատ անենք, ոչ մի քյուղ չի պիտի ունենա պակասություն իրենց դպրոցներում մեջը, ճանապարհները սարքելը, փայլուն դեղ պետք է լինի Հայաստան այսօր, բայց այս իշխանությունի տակը, այս կոռուպցիայի տակը, այս աչքածակությունի տակը չենք հասնում։ Այն պատճառով այսօրը սկսած, կամ ավելի շուտ 3 կամ մի տարի առաջ, 10 տարի առաջ, պետք է արդեն այս հարցերը լուծենք, եւ շատ լուրջ ձեւով, եւ ոչ թե երբ որ գալիս են, ինչպես որ Պերս Սեթրագյանը ասում է, որ շատ լավ է Հայաստանը, մի խոսիր այդ մասին, կամ Բենեն Սևանը, որ ասում է, մի խոսիր վատ բաներու մասին, լավ բաներու մասին, մեր հաջողություն, փոքր հաջող բաներու մասին խոսենք, ոչ թե վատ բաները։ Ինչ հաջող բանի մասին, եթե այսօր գնաս Հայաստան, տելևիզորը միացնես, կտեսնաս H1-ը, H2-ը, Շանթը եւ այլն եւ այլն, միայն լավ բաներու մասին կխոսեն, միայն լավ բաներու մասին։ Մեր փոքր ներդրումը, որ մենք տնում ենք մեր հոդվածներով, շատ չինչին բան է, բայց այնալ չի կարելի, բայց պետք է, որտեվ եթե մենք պիտի նորմալ երկիր ունենանք, մենք պիտի կարենանք մեր սխալները ընդունենք եւ ուղացնենք։ Այն է միայն մեր հարցը, մենք չենք ասել, որ գնա իրենց վարե, սպանե, չգիտեմ ինչ, ոչ, թո կառավարությունը այսօր, այսօրվա կառավարությունը, ով որ ուզում է ռեկավար լինի այսօր, աշխատի ժողովրդին շահերուն համար, ոչ թե ծեր սեպական ջեբերը եւ ծեր ընկերները, ծեր ալիգարխները այդ 40 ընտանիքներու մասին։ Այն արդեն ամենամեծ վտանգն է, այն է մեր ռակը այսօր, որ ասում ես ռակ, այն է ռակը Հայաստանի մեջ, որ մենք այդ ռակը պետք է վերացնենք։ Այո, ունենք զանզանքի ձեր եւ գուզեմ ժողովրդի իր գարձիկները հայտնի։ Այո, ամեցեք։ Այո, բարև ձեզ։ Ուզում եմ ասեմ, որ իշխանամետ չեմ, ուզում եմ անդրադառնամ Ռաֆի Հովանիսյանի ելույթին։ Այն գործարանների մասին, որ նա խոսեց, որ այդ բոլորը ավերված են եւ իսկապես ծախսապելի ավերված են, Ռաֆի Հովանիսյանը մոռացավ նշել, որ դա կատարվեց առաջին նախագահի օրոք, որի կողքին ինքը կանգնեց 2 տարի առաջ։ Հարցը ամենակարևորը Արամ Անկյանին եմ ուզում հարցնել։ Տարիներ առաջ դուք խոսեցիք հայ կնոջ վարքագծի մասին կապած Դուբայում մարմնավաճառքի հետ, որի մասին դուք խոսեցիք, որ հանրապետական դատախազին այսօր Արման Հովսեփյանին դուք տալիս եք դատի եւ հաղթելու եք, եւ Սերժ Սարգսյանի ընկերն եք։
այդ ճապաբեների ես կարող եմ ձեզ մատուցել, եթե հանկարծ դա դուք մոռացել եք։ Չեմ մոռացած։ Ինչպես եղավ, որ այսօր դուք Սերժ Սարգսյանի դեմ եք պայքարում, ասում եմ, ես իշխանամետ չեմ։ Եվ այն ժամանակ, նախընտրական շրջանների ժամանակ դուք ի հայտ եկաք այդ տեսակետով, հիմա էլ այդ տեսակետով, ինչ շատ հետաքրքիր է և հարցական մնաց, ինչն է ձեր նպատակը և ընդհանրապես որն է ձեր ուղին։ Շատ կներես, լավ, առաջին հերթով Աղվան Հովսեփյանը և մեր նպատակը կամ մեր աշխատանքները, որ պետք է հայտնենք և բաջենք և փորձենք դուրս բերել այդ ամենը Աղվան Հովսեփյանին, թեր չենք հաջողված, որտեղ ինքը շատ ուժեղ մարդ է, Հայաստանի մեջ գտնվում է և շատ տարբեր դետալներ կան, բայց ես ընդհանրապես չգիտեմ Սերժ Սարգսյանի մասին ինչ ասավ, ես ընդհանրապես Սերժ Սարգսյանի գոմը չեմ փրկնած, ես շատ կուզեմ, որ ձեր նկարվածը տեսնամ, որտեղ ես ընդհանրապես կյանքիս մեջը Սերժ Սարգսյանի գոմը չեմ փրկնած, անչափ։ Այո, այո, ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Պարոն Բորոսյան, իմ մեծ հարգանքներս Արամ Մանուկյանին, ես միայն մի կարճ բան պիտի ասեմ, ամբողջ աշխարհում մենք 6-7 միլիոն հայերություն ունենք, եթե Արամ Մանուկյանի պես 6 սահատ մարդ մենք ունենանք, հաստատ համոզված եղեք, որ մենք Հայաստանում իշխարապողություն կկատարենք։ Շատ ուրախ եմ պարոն Արամ Մանուկյանի համար, հաջողություն ձեզ։ Շատ շնորհակալություն։ Այո, ռամեցեք։ Այո, այո, ռամեցեք դիգին։ Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ։ Բարի երեկո։ Ձեր ասածները ինձ շատ վախեցրեց, հիմա ինչ պետք է անենք մենք, որպիսի դրանցից մենք պատանենք, ամբողջ ժողովուրդն իմանա, որ եկավ այստեղ դաշնակցականների հետ միասին, ծախեցին ամեն ինչը, հիմա ինչ պետք է լինի մեր վիճակը, դրա համար է Հայոց բանակում ամեն օր զինվոր մահանում և բալից դուրս է գալիս, որ այդ օլիգարխները Սերժի հետ միասին տարել են Պորենիներ, զինվորների այրում են խմում և լողանում են զինվորների այրան մեջ, հիմա ինչ պետք է արվի, ժողովրդին մենք ասում ենք, բայց մեկը երկուսն են իմանում, ինչպես պետք է պրոպագանդվի, որպեսզի ամբողջ չի իմանան, որ եկան այստեղ ինչ արեցին, որովհետև դաշնակցականը կուսկ է դեպում, հայրենասիրություն է քարոզում դաշնակցականների կողմից, ես չեմ հասկանում ինչ է կատարվում։ Այո, եթե թշնամին գուզես հաղթել, թշնամին պիտի անգյուն տանիս, որ փախելու տեղ չի գա, եւ պիտի սպանես, դժբախտաբար ինչպես տեսանք, երբ որ նախագահը եկավ այստեղ, մարդիկ կացին, իրեն շնորհավորեցին, ճաշկերույթ ունեցան և հսկայական նվիրատվություններ կատարեցին, եթե չեմ սխալիր, և ուր էր փողոքը ժողովրդին, ուր էր իրեն անգյուն տնելը, ամբես որ հանցավորը մենք ենք, և հատիկա կնշանակե, որ այս իրականությունները մենք չենք տեսնել, չենք գուզեր տեսնել, և ձախված ենք կամ ինչ, որ գուզեք ասել, արժանապատվություն չունեցող ժողովուրդ ենք։ Եվ մի փանալ ասեմ, որ եթե մեր ժողովուրդը պատրաստ է այն անձերը, որ այս իշխանությունին կներկացնեն որպես օրինավոր իշխանություն, ինչպես որ լավ են աշխատում, այն անձերու մասին պետք է հակառակ թեմը կանգնենք, և պետք է իրենց ասեն իրենց թեմքերից, ամոթ ձեզ, օրինակ Բերջ Սեթարակյան, ամոթ ձեզ, Բենան Սևան, ամոթ ձեզ, այնպես պետք է ասենք, իրենց պետք է ասենք, բայց ոչ թե միայն Արամ Մանուկյանից, ընդհանուր ժողովուրդը պետք է ընդունեն, որ այս սխալները կան, երբ որ մենք ընդունենք մեր սխալները, ով որ մեր թեմն է, մեր թշնամինն է արդեն, մանավանդ եթե պաստերով է, նորեն ես շրտում եմ, կարդացեք, խնդրեմ, այնտեղ վեբսայտը կա, SNFF, կարդացեք այս թերթը, այս ամեն ինչ կա նշված է, Սերժ Սարգսյանի մասին, իր ալագարտներու մասին, Դոդի Գագոյի մասին, չգիտեմ ինչի մասին, ամեն դարբեր մարդ, ամեն դարբեր ձև, ինքը անգլերենով է և հայերենով,
ինչ լեզվով որ քեզ համար հարմար է, այնտեղ www.snff.org. Խնդրեմ, կարդացեք, հասկանաք ինչ է մեր վիճակը այսօր, եւ սկսեք կուցայնը տալ բարձրացնել, որտեղ ես մի մարդ եմ, հարութը ուրիշ մարդ է, բայց եթե մենք միասին լինենք, եթե մեր ցանը կոլեկտիվ ցանը, տնենք միասին կլսվի այդ ցանը. Խնդրեմ. Մենք ունենք մի քանի ռոբե մնացած, ունիմ այս հերացայնը, նայինք, այո ռամեցեք։ Այո ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ես կուզեի պարոն Մանուկյանին մի հարց տալ։ Այո։ Գագիկ Սարոյանը վերջերս հայ ժողովրդի համար ստացել է բարիեր։ Ճիշտ է, արդյոք թե ինչ որ իրա ինքը ուրիշ նպատակներ է հետապնդում։ Շնորհակալություն, բարի գիշեր։ Մերսի։ Պարոն Սարոյանը առաջին հերթով, եթե ինքը ուզում է բարարար լինել ժողովրդին, թե ինքը իր նալոգը վճարի։ Այս եղած թերթի մեջ նշված է պարոն Ծարուգյանին մայրը, ինտերվյու եղեր է, ինչ որ կա պարոն Ծարուգյանի մասին շատ չշվար է գտնել, որտև ամիջապես եթե վատ լուր կա մամուլից իր մասին, ինքը աշխատում է որ հանվի։ Ես փախտս պերա, որ այս տարիները ես հավակում եմ այն ամբողջ տարբեր հոդվածները, իր մասին ահագին հոդված ունեմ, որ չկա այսօր, որ չի երևում ոչ մի տեղ։ Եվ պարոն Ծարուգյանին մայրը հարցուցին իրենց գործերու մասին եւ նորեն ադնալոգի թաշտը, քանի աշխատող ունես։ Եվ ինքը ամիջապես ասավ, որ եթե ես ասեմ, հարգային աշխատողներ ու քան եւ կսկսին ինձ չարչարեն կամ ինձ բանանեն, բայց հետո վարասեցին, բայց այն չէ, որ դուք բանանում եք, դուք չեք վճարում, վնաս ես տալիս, ասավ, որ հա, բայց եթե մենք վճարենք, ասոնք կգնան Մոնտի Կարլո կասինոներուն եւ կծախսեն։ Այն ժամանակին խնդիրն եղեր է, կարծեմ Սերժ Սարգսյանին կամ ովեր որ գնացին մի միլիոն դոլար կորցուցին այնտեղ։ Ինչ որ է, կարճ կտրած, թող պարոն Ծարուգյանը ոչ թե ոսկի ցեպեր, տասարանի քիրքեր, շորեր տան երեխան, այն ոչ մի գումար չի, այն իր փոշիներն են, իր ջեբի մեջ է, որ գտնվում է։ Թող Ծարուգյանը իր նալոգները վճարեն, միլիարդները, որ ինքը պետք է վճարի, որ ինքը չի վճարում։ Այս վերջինս ինքը գնաց ասա, որ մենք պետք է աշխատենք, որ նալոգին թաշտը փանանենք։ Ես ունեմ վիդեոն գա իմ սայթից, որ մտնես փուն սայթից կգտնես։ Ինքը չի խոսում հին նալոգները, ինքը ասում է այսօր պիտի սկսենք աշխատել օրինավոր ձևով։ Մինչև հիմա ես չեմ լսած ոչ մի օրինավոր բան, եւ անցյալնալ պետք է նորեն հանդիպենք եւ ասենք, որ պարկը այս չափ է։ Եթե ադամպոշ պարկերը հավաքենք, մեր երկիրը կդառնա փայլուն երկիր։ Խնդրեմ։ Դուք հավանաբար գիտեք, թե վերջին 3-4 շաբաթները Ամերիկայի մեջ ցույցեր կգադարվին 99-100 կրավեցեք Wall Street-ը, այսինքն New York-ը, Stock Exchange-ը եւ այլն։ Նույն ձեւով մենք պետք է կրավենք Հայաստանը, սիրելի ժողովուրդ։ Հայաստանը մերն է, ոչ թե իրենցն է։ Այդ մի քանի ընտանիքներուն չի պատկանի, հայ ժողովրդին կպատկանի, թե սպյուրքի, թե հայրենիքի։ Ամենց որ վերադառնանք Հայաստան, կրավենք Հայաստանը, և մաքրենք այն աղդողությունները, որ գոյություն ունի։ Միակ ձևը այդ է։ Ամենց որ մեր զավակները, մեր թորնիկները ուղարկենք Հայաստան, թող մասնագիտ դառնան, թող ամուսնանան այդտեղ, թող բայկարին այդտեղ, և ցույց տանք, որ մենք իսկապես արժանի ենք։ Այստեղ նստելով, խոսելով մենք բամը չենք շահիր։ Ամենց որ եթե կորս միտնենք, այդ պետք է լա, և ադիկա մեկ օր է, միս օրը չլա, ժամանակ պիտի առնե, բայց գազմագերված պետք է լա, և դժբախտաբար մեր հուսակցությունները չեն ներգոր ադիկա։ Ամենայն դեպս, մենք մտածենք այս բոլորի մասին, և ամեն մեկերնից պատասխանատու ստանք, որ մենք պետք է կորձնենք, և անոր համար է, որ ես այս ծրագիրս կդրամատրեմ ձեզի քաջալերելու, որ մենք ունենանք ավելի փայլուն Հայաստան, ավելի փայլուն ապագա։ Շնորհակալություն ձեզի և գիշեր բարի։